Հարգելի գործընկերներ, սկսում ենք Fastex Premier Լիգայի Արարատ Ուրարտու հանդիպման հետ խաղային մամուլի ասուլիսը գլխավոր մարզիչ Ռոբերտ Արզումանյանի հետ։ Պարոն Արզումանյան, կարծիք խաղի մասին։ Չկատարելով մեր մաչ պլանը, շատ գոհ եմ ֆուտբոլիստներից, իրենց ցուցադրած բնավորությունից մինչև վերջ պայքարելու, չնայած կրկնեմ, մենք չխաղացինք այն խաղը, որ պլանավորել էինք, բայց ցուցաբերեցինք լավ մարտական ոգի, միասնական թիմ, արժանի էինք հաղթանակի միանշանակ, մրցակիցը շատ վտանգավոր էր, Արարատը Հայաստանի մնում է լավ թիմերից մեկը իր ֆուտբոլիստներով, այսօր նրանք ավելի լավ էին խաղում, քան նախորդ խաղերին, ունեն լավ ֆուտբոլիստներ, բայց երևի թե շատ ռեալ գոլային պահերին չհասավ իրենց գրոհները, մենք ունեինք մի քանի գրոհներ, որ վերջին ճիշտ որոշման դեպքում կարող էինք գոլ հեղինակ դառնալ, բայց մեր պահերն էլ շատ չէին։ Կարծում եմ արժանի հաղթանակ տարանք, շնորհակալ եմ ֆուտբոլիստներից այսօրվա իրենց ներկայացման համար այս տեսքով։ Շնորհակալություն։